Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Իսկին ձայնը որ ես ուխսում լսում եմ ես մոտ, հա։ Մենք լսում ենք։ Հա, ես տեղը լսում, հա։ Շատ լավ։ Հա, տեսակիցները հա բարձ չի։ Հա։ Շատ այն է որ ճարագայթման տակ եք եկել շորտ։ Ես հեռու եմ։ Երկար։ Բժիշկները խորհուրդ են տալիս մի քանի վարկյանից ավել այստեղ չգտնվեն։ Միամից ավել։ Լավ, հարգելիներս, եկեք մի փոքր մեր այդ ոչ վաղ անցյալին, հա, անդարձ կատարենք, թե հիշեք, որ մեզ մեր ճակերտավոր հեղափոխական իշխանությունը կամ իշխանականը երկու բառասեմ հենց այս սիտուացիայի մասին, այնուհետև ներքևը կասեմ։ Դուք ել եք հեղափոխականների մասին եղել։ Հա, բայց ես իշխանության մաս չեմ կազմում, եթե ես իշխանություն լինեմ, այսպես չի բան չեմ։ Իշխանության մաս եք կազմում։ Հա, այո, իհարկե։ Իհարկե, եւ որոք այսպեսի բաներ չեն լինում։ Ահա թե ինչու 3 տարի տևեց իմ պաշտոնավարումը։ Ոչ, այդպես չի լինի։ Որովհետեւ 3 տարի ապացուցել եմ։ Գնանք դուրսը չեպած դուրս տվել, քենց որ թողեն կգտ կմտնեն։ Շատ լավ։ Հա, Operatrix mod. Ja, ist das. Kaum am Start, der Boss. Das war ich schon da. Schau schon da. Ich habe das. Aber ich denke, da werden. Ja. Ich bin. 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 Ich b